Ներքին պատասխանատվությունից բացելուց հետո խոսակցություններ կային, որ Ֆրանսիան նաև Ռուսաստանը պատրաստում են Սյունիքում պատասխանատվություն բացել։ Ինչ տեղեկություններ ունեք այս մասին, հատկապես որ վերջերս Ֆրանսիան դեսպանը Սյունիքում էր։ Այս մասով պատասխանատվություն բացելու գործընթաց կա։ Տեսեք, ընդհանրապես ուներ դրամադրվել են։ Հասկացա, որպես այդպիսին գործընթացներ փաստաթղթավորված չկան, մեզ հայտնի չեն, եթե լինեին բնականաբար նաև կստանար մարտպետի աշխատակազմը, մեր աշխատակազմը, բայց նաև մյուս կողմից բոլոր դիվանագիտական կառույցների հետ մենք հարաբերվում ենք արտաքին գործերի նախարարության միջոցով, այսինքն մենք համապատասխան գրություն չենք ստացել ԱԳՆ-ից, ինչը կարող ենք ենթադրել, որ կամ քննարկման փուլում են, ամենայն դեպս չի հասել այն փուլին, որ մենք կարող ենք արդեն տեսնել հիպատոսարան գործով։ Հնարավոր է, որ չեն քաղաքական պատգամավորները դրադեմ կոնկրետ ռուսաստանի պատասխան դեմ ստորագրահավաք են կազմակերպել եւ ներկայացրել ԱԳՆ-ը, ձեզ հայտնի է դա եւ տրամադրությունները։ Ձեզանից եմ լսում առաջնակ։ Մարգո Հազարյանը կոնկրետ։ Որ ստորագրահավաք։ Այո։ Ես նաև ուզում հարցնել, հնարավոր է, որ իշխանությունները հիպատոսություն բացի այդտեղ դժվար է այդպես ասել դեմ են թե կողմ, բայց բնականաբար այնտեղ կա, իրականում հյուպատոսարան չկա, քանի դեռ հյուպատոսարան որպես այդպիսին չկա, մենք չենք կարող հարաբերվել, հա, դեսպանի հետ ենք հանդիպում, շատ հանդիպումներ ենք ունեցել, բայց հյուպատոսարան որպես այդպիսին պաշտոնապես բացված չէ, հետևաբար չեմ կարողանում լավ հասկանալ, ինչ ընդդոտել, այսինքն չբացել, դե չեմ կարծում, որ մարզում որևէ մեկը այդպիսի պրոցես է անում եւ չի էլ կարող անել, որովհետեւ դա ԱԳՆ-ի հետ համաձայնեցման գործընթաց է, այսինքն դա մարզային մակարդակի բան չէ, չեմ կարող ասել, այնինչ չեմ կարող, այն չեմ կարող։ Համացանցումների մի այսպիսի սադրիչ լուր կա այն մասին, որ մեղրին մոտիկ ագարագի բանձամուրի դնային գործարանում շատ մեծ քանակությամբ ամոնալ է կուտակված, որը չի կարելի մի տեղում լինի, կարող եք այդ լուրը ճշտել հետագայում, հիմա չգիտեմ տիրապետում եք այդ լուրին թե չէ, ես կարող եմ նշել աղբյուրը, վերլուծաբաններից ինչ որ մեկը կա, նա էր ասել, կարող եմ ձեզ ասել առանձին, բայց այդպիսին լուր կա, որ դա պատյունավտանգ է մոտիկ է մեղրի նախկին չգործող օդանավականին և կարճևանին, ինչ որ ռուսական հետքային մատնացույց անում, որ տիրապետում են ռուսները, այդքան շատ կուտակման ամունալի, որը շատ պայթունավտանգ է։ Ես իհարկե խոստանում եմ ձեզ հենց այսօր հետաքրքրվեմ, բայց ինչ որ լսեցի, չեմ կարծում դա հենց այնպես ինչպես ներկայացնում են։ Այն որ պայթուցիկներ կարող են հանքերում լինել, դա շատ նորմալ է, որտեղ իրենց գործնեությունը ուղի այդ մեծը քիչը, բայց ամեն ինչը կարգավորվում է օրենքով, ես չեմ կարծում։ Հասկացել հայտնում, թե ինչի է կուտակվել այդտեղ։ Կարգավորված է, էլի, այնտեղ ես վստահ եմ, որ չի կարող մի բան այդ ձեր ասացի պես լինի ու իմ ասածը չի, իրենք ընդհանրապես չէ, բայց դուք եք հասկանում, որ դա այդպես դժվար թե լինի։ Ինչ դեր որ ռուս սահմանապահները դուրս են գալու ոչ թե սահմանի ողջերի կայքից, այլ միայն մերքի ագարակի անցակետում։ Դա հայտարարված է պաշտոնապես, որ հունվարի 1-ից որ երկայնքով սահմանի երկայնքով, այսինքն մենք անցակետում հայկական կողմից իրականացնելու ծառայությունը մեր սահմանապահ զորքերը, իսկ մնացած հատվածում համատեղ ծառայությունը իրականացվելու, այսինքն դա 25 թվականին է լինելու, այսինքն դա այնա ինչ որ ասվել է։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։